Լեռները կհիշեն հերոսա սերիալում շողերը մարդկանց կյանքերը փչացնելով առաջ է գնում ու իրեն դրանից շատ երջանիկ եւ բավարարված է զգում։ Նա ուրիշ անելիք չունի եւ ինչպես տեսնում ենք դրանով է ինքնահաստատվում։ Նրա խորհրդով Վիկան ինքնասպանության փորձի ներկայացում բեմադրեց։ Շողերը հիվանդանոցում ուներ ծանոթ բուժքույր ու մոգնությամբ Վիկան պարկեց հիվանդասենյակում եւ ձևացրեց, որ իբր վատ է։ Իսկ բուժքույրը նախապես պլանավորված զանգահարեց Հայկին, ասելով, որ վերջին զանգացեռախոսահամարը նրանն է։ Հայկը շտապեց հիվանդանոց և տեսավ Վիկային անօգնական վիճակում։ Նա միանգամից մոռացավ, որ կես ժամ առաջ համբուրել է Արևիկին ու նրան հույս տվել, քանի որ սա կյանքի ու մահվան հարց է, և եթե մեկ անգամ էլ նման բան կրկնվի, ապա հնարավոր է այլևս չհաջողվի փրկել Վիկայի կյանքը։ Ուստի Հայկը որոշում է մոռանալ ամեն բան և լինել Վիկայի կողքին, ու հերթական անգամ նրան հույս տալ, մինչև Վիկան դուրս կգա այս բարդ հոգեվիճակից և կերևա, թե ինչպես կարելի է շարունակել հարաբերությունները։ Մի խոսքով Հայկը հեռանում է և գալիս է շողերը, ով գովեստի խոսքեր է ասում և բարձր է գնահատում Վիկայի դերասանական տաղանդը, չնայած նրանցից ոչ մեկը չի հասկանում, որ ստի ու կեղծիքի վրա հարաբերություն չես կառուցի, իսկ մյուս կողմից էլ ստում է ոչ միայն Վիկան, այլ նրան հավասարաչափ ստախոս է նաև Հայկը, ով վաղուց է արդեն հանդիպելով Վիկայի հետ սիրահետում է Արևիկին, ուստի եզրահանգում, նրանք իրար արժանի են։ Իսկ Լուսինեն փորձում է դեսից դենից հարցեր տալով Արևիկից պարզել, թե արդյոք նրա և Հայկի մեջ ինչ-որ բան է կատարվում։ Արևիկը բնականաբար հերքում է, սակայն հոգու խորքում երջանիկ է և ամբողջ օրը սաղառնում է երկնքում, հիշելով իր և Հայկի համբույրը։ Նա ինչ-որ անիմաստ պատրվակով գնում է Հայկի տուն, և երբ սիրախաղի մեջ է մտնում Հայկի հետ, այդ պահին խոհանոցից դուրս է գալիս Վիկան, ում տեսնելով Արևը շոկի է ենթարկվում, քանի որ իրեն թվացել էր, որ իր և Հայկի միջև սիրավ է պես սկսվել, իսկ հիմա պարզվում է ամեն բան սուտ էր, քանի որ Վիկան նրանց տանն է, իսկ դա նշանակում է, որ Հայկը ներել է նրան այդ սուտը ու կրկին վերամիավորվել նրա հետ։ Հայկը այդտեղ շատ անտարբեր է խոսում Արևիկի հետ, իսկ Վիկան 7-րդ երկնքում է այդ տեսարանից, և նրան թվում է, որ այս իրավիճակը երկար է ձգվելու, բայց նա պատկերացում անգամ չունի, որ Հայկը երկար չի դիմանա, ու վերջում կասի, որ ինքը ժամանակավոր էր Վիկային բերել իրենց տուն և խնամում, քանի որ մտածում էր իր մեղքի բաժինն ունի տեղի ունեցածի մեջ, բայց հիմա, քանի որ Վիկան արդեն կազդուրվել է, այլևս ձևականությունների կարիքը չկա և նա կարող է վերադառնալ տուն։ Հարգելի հետևորդներ, ում հետ պետք է լինի Հայկը, Վիկայի թե Արևիկի, գրեք մեկնաբանություն։ Ինքը չի ուզում իրան նկարեմ, բայց հատուկ այդ շողերին բերել եմ այսօր։ Իմ հարցը էս իրան ստեղ չի։ Թույն եմ ուտի, որ ինքը թունավորվի մեռնի, էլի։ Ստացում, հարսանիքն է այն այսօր։ Դու մեծ ես ասում, մարդուց է ես ամուսնակում։ Մենք չտեսնում։ Здравствуй, Боня. Наших такой. Ой, ой, для нет, ваших, для ваших поклонников. Здравствуйте, добрый день. Бон аппетит. Мира нам всем. Խաղաղություն։ Վերջապես եկել եմ Քրիստինայի մոտ մասնակցելու Secret Santa-ին, ճիշտ այստեղ հարազատ դեմքեր կան ողջույն բոլորին, բայց իմ կարևոր նպատակը Secret Santa-ն է կեկեցուս, դա, չասես մի հատ թուղթ մնացել, ով է այն երջանիկը լինելու, հա, նայելու ես, դենք ով է լինելու այն երջանիկը, ում նվեր եմ ես գնելու, մոգ, բացեք, հնու դու բացի կարդա, պրոստը հայացքով կասես լավ եվ արժանի մարդը, թե հայացք տեմ զուֆիքսը։ Հա։ Հա։ Ես եմ։ Հա։ Դու գնա կարթը, հա։ Չէ, կարեմ կարթը քի, չէ։ Չէ։ Ես եմ։ Չէ։ Չէ, լավ, բայց։ Կարում ենք հատուկ տեսարան, չէ, տեսարան հատուկ նրա համար, որ Համիկա Լուսինի խանդի։ Ասենք տղա ջան, քո խանդի համար պարտադիր է տեսարան նկարենք այս սրտին, թե կարաս ուղակի խանդես։ Լուսին ունես, աշխարհը չունի։ Համդիկ ջան, մի նայի, այդպես։ Շ
շատ սիրուն, շատ ուզիչ տեսարան եք նկարում։ Շատ ուզիչ։ Անջան, կորցրու ես հեռախոսը, ես հետեմ։ Որտեղ կորցնեմ, որ հետո գտնեմ։ Ինձ մոտ իհարկե։ Ուզում ես ես Երևան ամեն դեպքում, թե հարաբերական դեպքը։ Լավ կորցրու։ Կարո՞ղ գիտես բամբակեմ, քամին պետքա տանի ինձ։ Ինիք ես կոմպլիմենտ նրան հատ, ու էլ բամբակ չես։ Բա ի՞նչ է։ Ինչ փաստի դեմ ավելի ամուր։ Ադամանդ։ Բազալտ։ Ադամանդ։ Գժվում եմ այս տեսարանների համար, որ մենք կամ տնային հագուստով ենք լինում, կամ գիշերանոցով, հատկապես ձմեռը, եւ կարողանում ես քեզ թույլ տալ հագնելու փափուկ, տաքուկ, հարմար գիշերանոց, ու այդ փափուկ, տաքուկ, հարմար գիշերանոցով կարող ես լիքը տեսարաններ առանց ոգնելու, առանց սառելու հարմարավետ խաղալ։ Եսներ գրիմյոր Լարիսն է, որը մեզ գեղեցկացնում է, գնացել էր այն հերվում նստել էր, աշուն էր վայելում։ Մենք պարելում, սիոն կա։ Սա մեր զվուկավի կարտուրն է։ Դոկտոր Բուժկո։ Ինքը բուժում է դրան բրնակը, բրնիչը, որ մենք բրնվելու տեղ ունենանք, տապալվելուց։ Դե բարի լույս բոլորին։ Ողջույն, ո՞նց ես։ Բարի լույս։ Առավոտ, առավոտ։ Նոր եմ հասել աշխատանքին, առաջինը քեզ եմ տեսնում։ Օրդ վատ ա սկսել միանգամից։ Ձեզ էլ վատոր են մաղթում։ Չէ, լավ որ մաղթի բոլորին։ Վատոր։ Այսօր նկարում ենք Համիկ Լուսին, վայ։ Վատոր են մաղթում։ Զզվացրին Համիկ, գնա ձեր։ Մի անգամ չհակաճառվես նա։ Չէ, չի լինի, ո՞նց ես Արթուր ջան։ Լավ։ Արի պոզիտիվ մարդ, մենք պոզիտիվ մարդ եմ, այն համդիկը կանքս կերել։ Ես եկա բոլորից մաղթեմ լավ օր, հետաքրքիր, հագեցած, ժպիտներով օր։ Այ տղեսին բարի լույսեր են նայում, ես դե տեքստերը սովորել ես։ Չէ, ես չեմ նայում։ Բարի առավոտ, հարգելի հերոստանի տոմներ, ես ինձ սրտի խոսքեր ասեց, չգիտեմ ով ինչ ասում, ես մաղթում եմ բոլորից լավ ժպիտներով օր։ Հակոբ ջան, իրակի օրա, բայց մենք նկարանման մեջ ենք, բայց ես մաղթում եմ շատ գեղեցիկ ու բարի հանգիստ, սպասեք զարգացումներին։ Մամուլին, Մամուլկա մի հատ տեքստ անցնի, իրեն ասենց երկար տեքստ ունի։ Ոչինչ տարբեր ցուներ քեզ, այս անգամ իմ մոտ ամուրտը միշտ քո մոտ է։ Ես շատ ուրախ եմ։ Անվերջ տեքստերը։ Ես շատ ուրախ եմ,